Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Թերյանի հայոց ազգային թանգարանում, որն անվանակոչվել է երջանկահիշատակ Արտակ եպիսկոպոս Մանուկյանի անվամբ։ Արտակ Մանուկյան թանգարանը գտնվում է Թերյանի հայոց թեմի թեմական խորհրդի հսկողության ներքո և համարվում է մշակութային, մարդաբանության և կրոնական թանգարան։ Թանգարանը Թերյանի հայկական կարևորագույն մշակութային և հետազոտական կենտրոններից է, որը ներկայացնում է հայերի պատմությունը, մշակույթը և սովորությունները նրանց, ովքեր հետաքրքրված են դրանով։ Բարև ձեզ, բարի գալուստ եմ մաղթում, բարև եկեք Արտակ Մանուկյան թանգարան, Ալի Շամուրադյանն եմ, Սերինե Ռոստամյան, խնդրեմ համեցեք։ Խնդրում եմ ներկայացնել թանգարանի սրահները։ 2008 թվականին հիմնադրել ենք Արտակ Մանուկյան թանգարանը։ Սրբազանհոր անձնական իրերն է, 40 տարվա ընթացքին սրբազանհոր շնորվել է տարբեր մեդալներ, 25-ամյակը, 35-ամյակը շուքով տոնվել է, 60 տարի առաջվա սրբազանհոր զգեստն է, ընդհանուր թանգարանում ինչ որ ներկայացվածը նվիրատվություն է, եկեղեցական գույքեր, Մաշակ քաղաքի մայրամասվածածի եկեղեցու գույքերն են։ 2 մեր վիտրինները և ցուցադրման վերին բաժինը ներկա մեր սրբազանհոր, Սեպո սրբազանհոր նվիրած գույքերն են։ Հպարտանքով ենք հիշում մեր այբուբենի գրանցումը։ Բացատրություն տալի մեր այբուբենը հայոց տարերի դյուտը։ Արտակենների մասին բավական բացատրություններ ունենք։ Էլվիս Ֆերայանի տված գույքերն են։ Առաջի թեմական խորհուրդն է հեղափոխությունից հետո։ Ալենուշ Տերյանին ունենք, առաջի աստղագետ, մայր աստղագետ կոչված ֆիզիկոս և ներկայացուցիչ մեջ է համալսարանի, Թերյանի համալսարանի անվան աստղագիտական անվանակոչումը Ալենուշ Տերյանի անունով։ Գույքեր ունենք նվիրաբերած ընտանիքների կողմից։ Եկեղեցական գրքեր են տպագրված 300-400 տարի առաջվա եկեղեցական գույքերն են։ Լայն բացատրություն ենք տալի մեր ձեռագիր գրքերի ավետարանները, 1420 թվականի ձեռագիր գրքեր։ Հպարտանքով ենք բացատրություն տալի մեր ավետարանների մասին և ձեռագիրը, որ ունեցել ենք իրենց պահպանման շնորհիվ։ Մորաթերթն ունենք 90 տարի և առաջին հայ տպագիր թերթնը, ամեն օր մեզ ստացվում օրաթերթ ստանում են։ Շաբաթը մեկ անգամ է պարսկերեն էջերով են տպում, որ մեր այցելուներին անպայման այստեղ ունենք ավի օրաթերթի կողմից կա, տալիս ենք իրենց ընթերցումը։ Այս սրահը հայկական տարածքների սրահն է, այստեղ ունենք տարբեր հայկական շրջանների, տարբեր քաղաքների տարածքներ տարբեր ժամանակաշրջաններում։ Ունենք նաև պալատական տարածքներ թագուհիների։ Այս տարածքները հիմնականում կառուցվել են շուրջ 50 տարի առաջ Հայկի միության կողմից։ Հիմա գտնվում ենք տարածքների բաժնում, այստեղ ներկայացված են տարբեր տարածքներ Հայաստանի տարբեր շրջաններից, տարբեր ժամանակաշրջաններում։ Այս տարածքները կառուցվել են շուրջ 50 տարի առաջ Հայկի միության կողմից, որի հիմնադիրն է եղել Էմմա Աբրահամյանը։ Նաև ներկայացված են պալատական թագուհիների զգեստներ, նորահարցի զգեստներ, Ախտքալաքի զգեստը օրիգինալ է, նվիրաբերվել է Ժանետ Նազարյանի կողմից, որի իր տատին է եղել, իմ տատը օգտագործել է։
Այստեղ ներկայացված են Իրանահայ տարազներ՝ Թավրիզից, Նորջուղայից եւ Փերիայի շրջանի։ Այստեղ ներկայացված են Կիլիկյան Հայաստանի թագուհիների զգեստները։ Այս զգեստը Բագրատունյաց թագավորության պալատական զգեստներից։ Տիկտիկները կարվել են տիկին Սոֆիկ Այվազյանի կողմից մոտ 80 տարի առաջ, ներկայացված են տարբեր ազգերի ավանդական զգեստները։ Ներկայացնում ենք Իրանի հայոց եկեղեցիները, Արոքի եկեղեցին, Աբադանը, Ահվազի եկեղեցին, Արարատ մարզաբանի Մադուրի կանգ են գարնում և լավ բացադրություն են տարի Թադեի բանքի մասին։ Թադեի բանքը մեր հիմնական ամենամեծ տվյալներից է, գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ, ուրեմն Թադեոս Առաքելի դին քանի տեղեր փոխանցված էր, որ թաղված է, այդպես եթե անվանակոչենք, իսկ այն, որ գրանցվեր արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, մեր Թադեի բանքի իրադամբարանը այստեղ է գտնվում։ Եվ ամեն տարի մեծ շուկով 3 օրվա ուխտագնացություն են կատարում, իսկ այս 2 տարվա COVID-ի պատճառով 1 օրյա ուխտագնացությունը տեղի ունենում։ Շատ մեծ ճարտարապետության և իրավերանորոգման հարցով ՅՈՒՆԵՍԿՕ-ն լավ մեծ աշխատանքներ է տանում։ Մեզ մոտ կար ուրախալի էր հայ Տաշկաստանի եկած պատմաբաներ, բացատրությունը շատ հետաքրքիր էր, որ Թադեի բանկը ուրեմն 6 կիլոմետր տարածությունով շուրջ այդքան գտնվում է Իրանի և Տաշկաստանի սահմանում, և Բարդուղիմյոս եկեղեցին ասում էր նույն ու չեմ գտնվում է Տաշկաստանի սահմանի մեջ, երևի մի 6 կիլոմետր հեռու պատմաբան անի տրված բացատրություններով, ասում էր ցավալի կերպով էր բացատրություն տալի, որ Բարդուղիմյոսը արդեն քանդվում, վերջանում, ոչ մի կերպով վերանորոգության կամ բանի հարցի մասին անգամ ի վեր չի մտածում, և ուրախալի էր իր համար, որ մենք Թադեի բանկը կարողացել ենք գրանցենք ՅՈՒՆԵՍԿՕ-ում, և իսկապես մեր արժանիքների բանկերի ամենամեծ արժանիքներից մեկն է լինում։ Սանդուղ Կույսի փոքր մատուռն է կառուցված, ծործորն է շուրջ 30 կիլոմետր տարածությունով Թադեի բանկի։ Մեր ծործորի մեծ առավելություններից են այն, որ տեղահանում այլ է, 600 մետրով կարողացել են, ուրեմն եթե նկարի մեջ կարողանաք նկարահանեք, այսպեսով ցույց տրված է, արդեն քանդված վիճակի մեջ էր, բայց բանը, որ խփում են ջրի հոսանքի համար, որ բանա լինում, ուզում են խփել, ջուրը գալիս էր և փչացնում էր եկեղեցին։ 6 ամիս պարամարուժան Առաքելյանը, որ այն ժամանակահատվածում ինքը եկեղեցիների տնօրինություն իքոմի կողմից Իրան էր հատկացված, 6 ամիս դատար է տալի շինարարության հարցը և բերում են եկեղեցին, տեղափոխում են մի քիչ այն կողոտ, որ չվնասի իր սկզնական հիմքի դրվածքին, և ջրահոսության հարցն էլ արդեն եկեղեցուն չխանգարի։ Իր տրված ասացով ամբողջ քարերը ներսից տալիս համարակալում են և տեղափոխում են, ինչքան էլ որ ամբողջ այս քարերը կար, թափված է հելը եկեղեցի շրջապատում։ Այս մասերը, որ ավելի բաց գույնով են դրված, դրանք հետո իրանք ավելացրել են, դրա պատճառով 2 գույնի վրա է բանարը սարքված եղել, և իր ճիշտ փոփոխության հարցի պատճառով եկեղեցին գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի եկեղեցիների շարանը։ Ունենք նաև Ստեփանոսը Իրան-Հայաստանի ճրփայի սահմանում, Արազգետն ենք դիտում եկեղեցին այցելելու ընթացքին, Հովի եկեղեցին է սահմանում, Իսվահանի եկեղեցինը, հույսով ենք շատ շուտով գրանցվի որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի եկեղեցիների շարանում, Թավրիզի եկեղեցինը, ընդհանուր ինչ որ եկեղեցիներ կարողացել են կառուցենք Իրանում, հետն ունեցել ենք նաև դպրոց։ Եվ եկեղեցիներ ու դպրոցի առավելությունները, միասնականությունը մեծ կարողացել է մշակութային պահպանման շարանում մեծ դեր ունենա։ Ղազվինի եկեղեցին, Ռաշտ եկեղեցին։
Մեր եկեղեցիները մասում նաև հետաքրքիր տեղագրավում մեր մոմի սարքելու գործիքը, Թորգոմ Յունեսյանի պատրաստված բանալը, որ 32 տարի ամբողջ եկեղեցու մեր մոմերը այս գործիքով ատրվել։ Մինչև 2007 թվականին, որ պարոն Թորգոմ Յունեսյանը ողջայել է, մենք ստացել ենք բավականաչափ թվով մոմեր։ 2008-ին, որ թանգարանն ենք ունեցել, ուրեմն իր ընտանիքի կողմից նվիրվել է թանգարանին, ինչ որ թանգարանում մենք ինչ որ ունենք, ամբողջ նվիրատվություն է։ Այժմ գտնվում ենք թանգարանի պատկերասրահում, այստեղ ներկայացված են Իրանի հայ արտի արվեստագետների ցուցանմուշներ։ Տվյալ ցուցանմուշը Էդվան Այվազյանից է, նկարվել է Արտակ Սրբազյանի մահից հետո։ Ունենք տարբեր նկարիչների ցուցանմուշը։ Հակոբ Պարթանյանը համարվում է Իրանում մինիատյուրային ջրաներկի հիմնադիրը։ Սիմոն Այվազյանը նկարչությունից բացի համարվում է Պարսկաստանի գիթարի հայրը։ Էդվան Այվազյանի նկարչություններն են։ Այսօր ներկայացված է Հարություն Մինասյանի նկարչություններից, որը եղել է իրանահայ ծովանկարիչ։ Պիչիկյանի նկարչություններն են, Արամազ Նազարյանը ինքնուս նկարիչը, Անդրեյ Սևրոգինի նկարչությունները հիմնականում Սայադնովայի թեմաներով են։ Գիպսի արձանները պատկանում են օրդ Լիլի Տերյանին, որոնք Լիլի Տերյանը համարվում է Իրանի մայր արձանագործ։ Իրավունք հեռուստաընկերության հերգելի հեռուստադիտողներ, Արտակ Մանուկյան թանգարանի աշխատակիցներ Ալիս Շահմուրադյանը և Սերինե Ռուստոմյանը ամփոփ էքսկուրսիա արեցին և ներկայացրեցին թանգարանի բաժինները, իսկ հիմա կխոսենք թանգարանի անցուդարձից։ Ինչ հաջողականությամբ եք միջոցառում կազմակերպում։ Ժամանակ կազմակերպում ենք ցուցահանդեսներ իրանահայ արդի արվեստագետների աշխատանքներից, օրինակ ունենք հիմա Արսեն Հակոբյանի աշխատանքներից, որոնք պատրաստվել են երկաթե թապոններից, ունեցել ենք Հակոբ Պարթանյանի ջրաներկի ցուցահանդես, նաև ձեր արվեստի ցուցահանդես հայ կանանց տարբեր ժամանակաշրջանների ու այսպես շարունակ։ Ասեք թանգարանի համագործակցությունների մասին։ Ունեցել ենք համագործակցություններ տարբեր կազմակերպությունների հետ, օրինակի համար հայ ճարտարապետների և ճարտարագետների միության հետ ունեցել ենք գրքի շնորհանդես, Փոստի և Կապի նախարարության հետ ունեցել ենք Իրան-Հայաստան նամականիշների ցուցահանդես, որի շրջանակներում նաև շնորհանդես է եղել Սուրթադեի բանկի նամականիշի։ Նաև համագործակցում ենք տարբեր գալերիների հետ, ցուցանմուշներ փոխանցելով այնտեղ ցուցադրման։ Ինչպես իրանահայերը։ Իրանահայեր և ռիշեհար արմատների ցուցահանդես ենք ունեցել, մեծ մասշտաբով ցուցահանդես ենք ունեցել պարոն Պարսեկ Հակոբյանի համագործակցությունը, գորգերի ամենակատարյալ նմուշները, արծաթի նմուշներ ենք ունեցել, համագործակցել ենք շատ սերտ իրանի արծաթագործների հետ, ինչպես նաև պարոն Հրաչ Մկրտունը։ Լայնածավալ աշխատանքները մեր ցուցադրմանը մեծ և լայն արձագանք ունեցել է, և այդ արձագանքների շնորհիվ է, որ կարողացել ենք այս տարվա ժամանակահատվածում թանգարանը որպես օրինակելի թանգարան ենք ճանաչել։ Ինչպես է կարողանում գործել այս համաճարակային սահմանափակումների պայմաններում։ Իհարկե, այս համաճարակը շատ խանգարեց մեր գործունեությանը,
սկզբական շրջանում մոտ 3-ամսու կես փակ էր թանգարանը, հետո կամաց-կամաց բացեցինք և սկսեցինք մեր գործունեությունը։ Իհարկե այցելուները շատ էին պակասել, դրա պատճառով մենք որոշեցինք, որ ավելի հաճախակի միջոցառումներ կազմակերպել, ունեցան տարբեր ցուցահանդեսներ, որ իհարկե պահպանելով բոլոր համաճարակային կանոնները, այդ պատճառներով այդ միջոցառումների արդյունքում կարողացան նոր այցելուներ գրավել դեպի թանգարան և արդեն այս վերջերը սկսել են թուրերի հաճախ այցելությունները դեպի թանգարան և այդպես հույսով ենք, որ կշարունակվի։ Եվ այս ժամանակահատվածում բարեբախտաբար կարողացան կազմակերպենք շատ հրաշալի լավ բարձր մակարդակի վրա ցուցահանդեսներ, որոն այդ ցուցահանդեսների շնորհիվ որ պահպանում ենք բոլոր համաճարակային հիվանդության պահպանողական կանոնները ամբողջովին և կարողացանք մասնավոր թանգարանների միջին մրցույթին առաջի տեղը գրավենք, իր շնորհիվ կազմակերպած այս պարզապես ասեմ հրաշալի ցուցահանդեսները, որ ունեցել են Պարթև Հակոբյանից գրքի ցուցահանդեսներ, արծաթի նմուշներ ենք ունեցել, որ մեր հայերը շատ մեծ խոսք ունենք թե գորգի, թե արծաթագործության ասպարեզում, ունեցել ենք հրաշ մկրտումի արծաթի աշխատանքները, ինչպես նաև պարոն Պարսև Հակոբյանինը, և այդպեսով շարանները մեր աշխատանքներին պատճառ ա եղել, որ կարողանանք առաջի տեղն ունենանք, մեծ պատիվ էր այս տարի մեզ համար, և համագործակցությունները մեր իսկապես այս ժամանակահատվածում տարբեր… Ովքեր էին կազմակերպիչները և որ թանգարաններն էին մասնակցում։ Կազմակերպել էր Իրանի ICOM-ը, թանգարանների միջազգային կոմիտեն։ Ընդհանուր մասնակցում էին Իրանում գտնվող բոլոր թանգարանները, թե մասնավոր, թե պետական։ Մենք և Իսպահանի հայկական թանգարանը միակ ոչ պարսկական թանգարաններն էին, որ մասնակցում էինք, և մասնավոր թանգարանների շարքում գրավել են լավագույն տեղ։ Ինչպես գիտենք, ձեր այցելուների մեծ մասը տեղացիներն են, բարսիկները։ Ինչպես է թանգարանը գրավել նրանց ուշադրությունը։ Ընդհանրապես հայերը Պարսկաստանում շատ հարգված են, շնորհիվ իրենց աշխատասիրության և ճշտախոսության ճիշտ գործերով։ Եվ դրա համար շատ պարսիկներ շատ հարգում են հայերին և շատ են ուզում, որ հայերի մասին ավելի շատ տեղեկանան նրանց մշակույթից ու կրոնից։ Եվ այդ ամենը իրանց գրավում է դեպի թանգարան, որ այստեղում կարողանան ավելի մանրամասն տեղեկանան մեր պատմության ու մշակույթի մասին։ Ավելի մանրամասն ուտանում են եկեղեցիներինը, եկեղեցի բույկերի մասին բացատրությունները բավական մեծ գրավչություն է ունենում, մշակույթի մասին, տարածները լայն գրավում ունի, մանրամաս բացատրում ենք պատմական Հայաստանի մասին, իրանահայ տարածները, քանի որ քանի նմուշներ իրան արդեն ցուցադրվածը, և մեր գալերի մասն էլ բավական ուշադրություն է գրավում, քանի որ արդեն մեր գեղարվեստի մթնոլորտն է ծանոթացնում, իսկապես պատիվ ունենք Լիլիթ Տերյանը, Ալենուշ Տերյանը և նման բավական մեծ ներգրաված մեր գեղարվեստի մարդկանց ծանոթանալու ոլորտը, որ ավելի լայն բացատրություններ ենք փոխանցում։ Ասենք, որ թանգարանը բարեբախտաբար շատ լավ վայրում է գտնվում, ամենակարևորը եկեղեցու շրջափակում է և փողոցը ինքը մեծ դեր ունի, քանի որ տարբեր կրոնների փոքրամասնությունները իրենց հավաքածուն այս փողոցում է, պարսկերենով ասում ենք չարայ հատյան։ Եվ մեզնից, եթե թանգարանը սկսենք, որ Սիեթիրի սկսնական տեղն ընկելու, միջև պարսկական մեծ իրենց թանգարանը վերջանում է։ Եվ այդ թուրերի պատճառով է շատ մեծ ներդրում ենք կարողանում ունենանք, մեզնից սկսած միջև որ վերջացնում ենք պարսկական պետական թանգարանը։ Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Թերյանի Արտակ Մանուկյան թանգարանում, իմ զրուցակիցներն են Ալի Շամուրադյանը և Սերինե
Ռոստոմյանը։